Հարգելի կառավարություն, 2007 թվականին ընդունվել է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ռազմավարությունը եւ անցել է շուրջ 9 տարի, աշխարհը փոխվել է, ինչպես ասեց նախարարներից մեկը, շատ բան է փոխվել աշխարհում, սկսած նավթի եւ գազի գնի կտրուկ անկումից եւ նաեւ տարածաշրջանում նոր քարտեզի ձևավորմամբ Միջին Արևելք, հարևան Թուրքիայի Հանրապետությունում տեղի ունեցող արտահերթ իրադարձություններ, քրդական համայնքների ինքնավարությունների հռչակում, ընդհուպ միջև Թուրքիայի Հանրապետությունում կենտրոնական իշխանություններին չենթարկվելը, այդպիսի հայտարարություններ եւս կան, եւ մենք ունենք ազգային անվտանգության խորհուրդ, որը չունի քարտուղար, եւ նաեւ թափուր տեղեր կան այդ ազգային անվտանգության խորհրդում։ Հիմա ցանկանում եմ իմանալ մեր կառավարությունը այս ուղղությամբ, որպես եւ արտաքին անվտանգության քաղաքականություն ինչ է ձեռնարկում, որովհետեւ այն ժամանակ, երբ ընդունվել է այս փաստաթուղթը 2007 թվականին, չկար Եվրասիական տնտեսական միություն, կար Եվրոպայի հետ համագործակցության ծրագրեր, չկար Միջին Արևելքում հեղափոխությունները, չկար Իրաքի եւ Սիրիայի աշխարհագրական քարտեզի վերաձևավորում, չկար քրդական պետության այդպիսի հստակ քրդական անկախ պետության ստեղծման հայտ եւ այսօր այս ամենը գոյություն ունի։ Չունենք արտաքին անվտանգության վերաբերյալ նոր փաստաթուղթ եւ դիվանագիտության վերաբերյալ նույնպես ես ցանկանում եմ իմանալ ինչ է անում Հայաստանի Հանրապետության կառավարությունը այս ուղղությամբ եւ երբ ենք ունենալու նոր փաստաթուղթ, վերջի վերջո, եթե մենք լուրջ ենք եւ մենք իրապես անկախ պետություն ենք, ապա այդ փաստաթուղթը միանշանակ գոնե առնվազն այս 3-4 տարիների ընթացքում պետք է թարմացված լիներ եւ ուղենիշները փոխված լինեին, որտեղ ամբողջ աշխարհը փոխվել է։ Հարցին կպատասխանի կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար Դավիթ Հարությունյանը։ Տիկին Փոստանջյան, կարծում եմ ձեր բարձրացած հարցերը իսկապես լուրջ եւ կարեւոր հարցեր են եւ բնականաբար կառավարությունը եւս ուշադրության կենտրոնում է պահում այդ բոլոր հարցերը։ Ինչու եմ ես պատասխանում, որտեղ ձեր հարցը կոնկրետ չի վերաբերում որևէ մի նախարարության ոլորտը, այլ ընդհանրապես ամբողջ կառավարության եւ պետք է ասեմ, որ մենք ուշով այդ հարցին անդրադարձ կատարելով արձանագրել ենք, որ այս պահին դեռևս փոփոխություններ կատարելու խնդիր չկա։ Իհարկե, այդ բոլոր ձեր բարձրացած հարցադրումները էապես ազդում են մեր քայլերի վրա, բայց փաստաթուղթ փոխելու կարիքը մենք այս պահին դեռևս չենք տեսնում, եւ դա կարծում եմ շատ բնական է։ Նմանատիպ փաստաթղթերը մշակում են երկարատև աշխատանքի արդյունքում, շատ հստակ տեսլական ձևավորված պարագայում եւ ձևակերպումները այդ փաստաթղթերում լինում են ծայրահեղ զգույշ, ուշադիր, ոչ միշտ արտացոլելով ամբողջ գամման հնարավոր քայլերի, որ երկիրը կիրառում է։ Այնպես որ մեկ անգամ եւս ամրագրեմ, որ այդ փաստաթղթի հետ կապված մենք տեսնում ենք զարգացման եւ փոփոխության ուղիները, բայց դեռևս չենք համարում նպատակահարմար փոփոխություններ մտցնելու։ Ինչ վերաբերում է անվտանգության խորհրդի քարտուղարին։ Սա այն ոլորտն է, որը ուղղակիորեն հանրապետության նախագահի ոլորտն է եւ կարծում եմ կառավարության որևէ անդամ եւ ամբողջ կառավարությունը միասին իրավասու չէ այդ հարցին պատասխան տալու, թե ինչու է այդ պաշտոնը այս պահին թափուր։ Հիշեցնեմ, որ դա խորհրդատվական մարմին է, որը նախագահային խորհրդատվություն է մատուցում։ Ավարտեցի։ Արձագանքի համար Զարուհի Փոստանջյան։ Նախ ցանկանայի իմանայի դուք գիտեք միջազգային փորձը նման փաստաթղթերի վերաբերյալ ինչպիսի դիրքորոշում պետք է ունենա կառավարությունը եւ պարբերաբար գործադիր մարմինը ինչպես պետք է այն թարմացնի, ընդունելով նոր ուղենիշներ, որովհետեւ դա ընդունված պրակտիկա է միջազգային, այսինքն բոլոր լուրջ պետությունների կողմից, որ 9 տարվա փաստաթղթով չեն կարող առաջնորդվել, 9 տարվա փաստաթուղթը չի կարող լինել ուղենիշ,
պետական պաշտոնյայի համար, որոնցից մեկն էլ ես եմ, ինձ համար նույն այդ փաստաթուղթը չի կարող լիարժեք ուղենիշ լինել, ինքը շատ հին է եւ մրցունակ փաստաթուղթ չէ։ Հաջորդը կառավարությանը կարծում եմ պետք է հուզի, որ մեր հարկատուների փողերի հաշվին, գումարների հաշվին, որը ստեղծվել է այդ ազգային անվտանգության այդ խորհուրդը, ապա այդ խորհրդին մենք գումարներ ենք տրամադրում եւ խորհուրդը պետք է աշխատի։ Ապա ինչու էր ստեղծվում, եթե նույնիսկ խորհրդատվական բնույթի մարմին է, այդ մարմինը մեր պետական բյուջեից գումար է ստանում եւ սպասարկում է խորհրդատվական բնույթի աշխատանքը։ Ապա ինչու է ստեղծվել այդ մարմինը, երբ նա չպետք է աշխատի չունենալով քարտուղար, հենց այնպես չստեղծվեց հավանաբար այդ մարմինը, չունենալով քարտուղար երկար ժամանակ եւ թափուր տեղ, հետեւաբար ապարդյուն են մեր գումարները ծախսվում, այստեղ եւս չունենք փաստորեն կանոնավոր նաև այդ խորհրդի կողմից հրապարակված զեկույցներ, փաստաթղթեր, ես նաև ուսումնասիրել եմ նրանց կայքեջը եւ տեսնում եմ, որ ուղղակի ապարդյուն մենք գումարներ ենք վատնում։ Նախ իհարկե կառավարությունը ծանոթ է փորձին, միջազգային փորձին, այլ երկրների փորձին, բայց սա ամենևին չի նշանակում, որ մենք պետք է ղեկավարվենք այլ երկրների փորձով ուղղակիորեն։ Մենք ունենք մեր առջև ծառացած խնդիրները, գտնվում ենք շատ երկրներից տարբերվող իրավիճակում, եւ դա բնականաբար փոխում է մեր քայլերը թե ռազմավարական, թե մարտավարական առումով։ Մեկ անգամից ձեր ուշադրությունն եմ հրավիրում այն նախադասության վրա, որ քիչ առաջ հնչեց։ Մենք ուսումնասիրում ենք այդ հարցը, ուսումնասիրել ենք եւ այս պահին նպատակահարմար չենք համարում փոփոխություններ կատարելու։ Եվ դա լրջորեն կշռադատված մոտեցում է։ Ձեր երկրորդ հարցադրումը, որ սա պետք է լինի փաստաթուղթ, որով ղեկավարվելու եք նաև դուք, որպես պետական պաշտոնյա, պետք է նշեմ, որ իրականում իհարկե падգամավորների վրա այդ փաստաթուղթը չի տարածվում եւ ձեր վրա մինչեւ հիմա էլ անցածին տարիների ընթացքում վստահեցնում եմ ձեզ ակնհայտորեն չի տարածվել եւ դա միշտ նկատվել է։ Ինչ վերաբերում է երրորդ հարցադրմանը, հարկատուների փողերի վատնման վերաբերյալ պետք է նշեմ, որ մարմինը շարունակում է աշխատել, այսինքն անվտանգության խորհուրդը շարունակում է աշխատել, որևէ գումար չի վատնում, փաստաթղթերը նախապատրաստվում են, խորհրդատվությունը նախապատրաստում է։ Ինչ վերաբերում է քարտուղարին, իհարկե քարտուղարը դա, այսպես ասենք, առաջին դեմքն է, բայց դա ամենևին չի նշանակում, որ առաջին դեմքի բացակայությունը տվյալ պարագայում, իսկ դա նաև քաղաքական նշանակություն ունեցող դեմք է, նշանակում է, որ անվտանգության խորհուրդը չի գործում։ Այն գործում է, այն նախապատրաստում է անհրաժեշտ փաստաթղթերը եւ անհրաժեշտ խորհրդատվությունը ներկայացնում է հանրապետության նախագահին։